ազգընտիրն է, որ ազգը նրան ընտրեց։ Դա ազգընտիր չէ։ Դա ուղղակի դասավորվեց, կարգադրվեց, որոշ մարդիկ եկան, պատգամավորներ, ազգային եկեղեցական ժողովի մեջ մտցրին, որոշ մարդկանց սպառնալիքով ստիպեցին որոշ եպիսկոպոսներ, որ իրենք քվեարկեն, որոնց մէ մեկն էր Մեսրոպ Մութաֆյան պատրիարքը, որ չէր ուզում ձայն տալ, որոնց մէ մեկն էր Գարեգին արքեպիսկոպոս Պեքճյանը, սա առաջին անգամ եմ ասում, որ նախկին Կոստանդնուպոլսոյ պատրիարքական տեղապահ էր, Աստուած հոգին լուսավորէ, երջանիկ յիշատակը։ Ասեց, ես չընտրեցի նրան, եւ ասեց, մինչեւ այսօր ամեն անգամ, որ հայրապետը ինձ տեսնում է, ասում է, դու ինձ չընտրեցիր, ես դա չեմ մոռանա։ Վրեժխնդիր է մարդը։ Օրինակի համար ես վարչապետի մասին կարամ ասել ազգընտիր, բայց քո մասին չեմ կարող ասել ազգ։